Սև արկղ հեռուստասերիալում Աբոյի տունը դարձել է անոթևանների ապաստարան, ով ինչ խնդիր է ունենում, հեռանում է տանից և միանգամից վազում նրա մոտ։ Աբոն էլ բոլորին տանիք է տալիս, դառնում է նրանց անձնական հոգեբանն ու փորձում լուծել խնդիրները դրանք համարելով իրենը։ Այժմ Էվայի հերթն է։ Նա հեռացել է տանից և հիմա ապրում է Աբոյի տանը։ Եվ բացի այն, որ Էվան ոչ մի կերպ չի կարողանում լեզու գտնել Մարգոյի և Ծուշի հետ, նա նաև անտարբեր չէ Աբոյի նկատմամբ, և միգուցե հենց դա է հիմնական պատճառներից մեկը, որ նա եկել է Աբոյի տուն։ Աբոն սկզբում կարծես, թե շատ կտրուկ արձագանքեց Էվայի սիրո խոստովանությանը, սակայն որքան ժամանակ է անցնում, համոզվում ենք, որ Աբոն էլ անտարբեր չէ Էվայի նկատմամբ, և նրանց միջև ինչ-որ կայծ կա։ Էվան Աբոյին ասում է, որ նրա շնորհիվ ինքը փոխվել է, դարձել է ավելի լավը, նրա համար այլևս առաջնայինը փողը չէ, սակայն ինչպես Էվան է ասում, ամբողջ կյանքում ինքը մտածել է, որ եթե փող ունենա, ապա երջանիկ կլինի։ Իսկ հիմա հասկանում է, որ կարևորը ոչ թե փողն է, այլ մարդկային զգացմունքները։ Այստեղ Աբոն էլ է հուզվում ու գրկում Էվային։ Վերջինիս համար սա նշան է լինում, որ Աբոն անտարբեր չէ իր հանդեպ։ Բացի այդ, Էվան այնքան է անկեղծանում, որ նույնիսկ պատմում է, թե ինչ ստոր քայլերի է ինքը գնացել, միայն թե նանային տեսնի ճաղերի հետևում և ժառանգությունը իրենով անի։ Աբոն զարմանքից ապշում է, սակայն մի բան ողջունելի է, որ Էվան հասկացել է իր սխալը և խոստովանում է այդ մասին, իդեպ ի տարբերություն նանեի։ Հիմա մնում է Աբոյին հաջողվի համոզել Էվային գնալ ոստիկանություն և ասել ճշմարտությունը, որպեսզի նանեի վրայից բոլոր կասկածները հանվեն, իսկ թե արդյոք Էվան կհամաձայնի դրան, դեռ չգիտենք։ Մի խոսքով, ինչպես տեսնում ենք, Աբոյի ու Էվայի հարաբերությունները թեժ զարգացման փուլում են, իսկ այս ամենը այդքան էլ ձեռնտու չէ նանեին, չէ որ նա իր անձնական շահը ունի և ցանկանում է օգտագործել խեղճ Աբոյին իր կեղտոտ պլանների համար։ Նա մտածում է, որ Աբոն պետք է հավերժ նստեր ու սպասեր իրեն, և հարմար առիթը բաց չթողներ մտերիմ ընկերոջը դավաճանելու և նրա սիրելիի հետ ամուսնանալու համար, սակայն շատ լավ է, որ ամեն բան գնում է ճիշտ հակառակ ուղղությամբ։ Նանեն այնքան համոզված է աշխարհով մեկ տարածում իր ամուսնության մասին լուրը, կարծես ինքն ու Աբոն արդեն թեժ նախապատրաստական աշխատանքներ են տանում և պատրաստվում են հարսանիքի։ Հուսանք Աբոն այնքան խելացի կգտնվի, որ չի համաձայնի այդ միությանը, որպեսզի ուղղակի օգնի ստախոս և ստոր նանեին, այլ գոնե մեկ անգամ կմտածի իր անձի և իր անձնական երջանկության մասին։ Իսկ այստեղ թեժանում է դրոյի հետաքրքրությունը, և երբ Մաշը նրան ասում է, որ նանեն իրոք պատրաստվում է նրան մոռանալու համար ամուսնանալ ուրիշի հետ, դրոյի մոտ հարց է ձագում, թե ով է այն մարդը, ում հետ մեկ շաբաթում այնքան են զարգացել նանեի հարաբերությունները, որ նրանք պատրաստվում են ամուսնանալ։ Մաշը փորձում է դրոյին համոզել, որ նա հետ պահի նանեին այդ հապճեպ կայացրած որոշումից, որպեսզի նա չկործանի իր կյանքը, ու պարզ է, որ եթե նա և նանեն հանդիպեն ու ինքը այդ հարցն ուղի նանեին, ապա նանեն մեծ սիրով ու ուրախությամբ է տալու Աբոյի անունը, և դա շատ մեծ հարված է լինելու դրոյի համար։ Հարգելի հետևորդներ, արդյոք դրոն իրոք կցանկանա հանդիպել նանեին և հարաբերություններ պարզել։ Գրեք մեկնաբանություն։